Տիկին Մանուկյան, հաշվի առնելով այն փաստը, որ իշխող մեծամասնությունը դեմ քվեարկեց Դոնթի բանաձևով ընդդիմադիր Ուժեղ Հայաստան խմբակցության երեք նախագահների թեկնածությանը, հաշվի չառնելով թեկնածուների մասնագիտական կարողությունը, ինչ եք կարծում, ձեր գրեթե 20 տարվա աշխատանքային փորձը եւ մասնագիտական գիտելիքները ինչու պետք է բավարար համարվի հանձնաժողովը ղեկավարելու համար։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Դարփինյան։ Իմ 20 տարվա մասնագիտական աշխատանքային փորձը ինձ սովորեցրել է ոչ միայն փաստաթուղթը կարդալ, հասկանալ, այլև ճիշտ հարցեր տալ։ Բացի այդ, այս տարիների ընթացքում ես սովորել եմ Սովորել եմ աշխատել թիմում, լսել կարծիքներ, եթե անգամ նրանք ինձ դուր չեն գալիս, գտնել կոնսենսուսային որոշումներ։ Կարծում եմ, որ այն մասնագիտական եւ ոչ միայն մասնագիտական որակները, որոնք ձեռք եմ բերել իմ մասնագիտական տարիների ընթացքում, վստահաբար կարող են ինձ օգնել, որպեսզի կարողանանք արդյունավետ աշխատանք կազմակերպել հանձնաժողովում։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շատ շնորհակալ եմ սպառիչ պատասխանի համար։ Իմ կարծիքով եւ դուք եւ Հայկը Ֆարմանյան շատ արժանի թեկնածուներ եք այս հանձնաժողովի նախագահելու համար։ Շնորհակալություն։